Առաջինից երրորդ առաջադրանքները մենք կատարեցինք տանը հունիսի 10-11-ին։ Պատասխանները տեղադրեցին Գեղարվեստի կրտսեր դպրոցի ենթակայքի կարծիքներ բաժնում։ Մեր կարծիքով քննությունը շատ հետաքրքիր էր եւ ուսուցանող։ Մենք ներկայացրեցինք մեր բլոգները, նրանց բաժինները եւ ամենասիրելի նյութերը։ Հետո մենք պատմեցինք, թե ինչպես եւ ինչով ենք սովորում մեր դասերը։ Հեքիաթներից մենք շատ նոր բաներ սովորեցինք։ Մեր ուսուցիչը հեքիաթը այն մասին էր, թե ինչպես է միայնակ ուսուցիչը սիրում աշակերտներին իր որդիների նման։ Ստրադիի փոքրիկ գրադարանը հեքիաթը մեզ սովորեցնում է, թե ինչ մեծ կարևորություն ունեն գրքերը մեր կյանքում, թե ինչպես պետք է խնամենք այն։ Մեր կարծիքով 4-րդ վարժության թեմայի կատարումը շատ հետաքրքիր էր, քանի որ մենք սովորեցինք, թե ինչպես է պետք աշխատել միասին։ Առաջին վարժությունը շատ դյուրին էր, և կարծում ենք, որ կարող էր լինել ավելի դժվար։